Երկրի վրա քայլող քաջարիուցները և երկնքում սավառնող հերոս արծիվները։ Հեղինակ՝ Մատինա Մարինե Մանուկյան։ Հրանտ Սամվելի Ղարիբյան, ապրիլյան պատերազմի անմահ մասնակից, ծնվել է 1947 թվականի հոկտեմբերի 11-ին Արցախում, Մարտակերտի շրջանի Մատաղից գյուղում։ 4 եղբայր, մի քույր էին։ Փոքր տարիքում չարաճճի էր, ժիր, աշխույժ, կայտառ։ Սովորել է գյուղի միջնակարգ դպրոցում։ Միջնակարգն ավարտելուց հետո կրթությունը շարունակել է Կապանի ավտոդպրոցում, ապա զորակոչվել է բանակ, ծառայել է Գերմանիայում։ Ծառայությունից հետո ծնողների հետ բնակություն է հաստատել հորեղբոր տանը, ադրբեջանական Պարտավ (նախկին Բարդա) քաղաքում։ Որպես պայմանագրային զինծառայող աշխատանքի է անցել Հայկական պաշտպանության բանակում, վարորդ էր։ 1979 թվականին ամուսնացել է բարետես Ռայայի հետ և իրենց ամուսնական համատեղ կյանքում ունեցել են 2 տղա, 1 աղջիկ։ 1988 թվականին կամավորագրվել է մասնակցելու Արցախյան շարժմանը և այդ ժամանակ էլ ընտանիքով կրկին տեղափոխվել են Արցախ, Մատաղից։ Ընտանիքը գյուղում է հաստատվել, իսկ ինքն աշխատանքի բերումով հաճախ Ստեփանակերտում էր լինում։ Նրան, որպես հմուտ ու լավ վարորդի, վստահում էին և մեքենան, և զենք զինամթերքի տեղափոխումը։ Եթե Հրանտ Ղարիբյանն էր տեղափոխողը, ուրեմն ամեն ինչ անվտանգ տեղ կհասներ։ Ինքնաթիռները զենքը հասցնում էին մինչև Կապան, իսկ այնտեղից հասցնել էր պետք Արցախ, ու այդ պատասխանատու գործը վստահված էր հենց իրեն՝ Հրանտ Ղարիբյանին։ Նա գնում էր Կապան, ստանում զինամթերքն ու ապահով հասցնում Արցախ։ Որպես օրինական զինվորական ծառայության մտել էր 1992 թվականին ու ընտանիքին էլ իր հետ տեղափոխել Ստեփանակերտ։ Արցախյան շարժման ժամանակ մի քանի անգամ վիրավորվել է, բայց հանուն հայրենիքի շարունակել է պայքարը։ Շարունակել է մինչև 1994 թվական, մինչև Քելբաջարի հետգրավումը, ապա դուրս է եկել Պաշտպանության բանակից, բայց կրկին աշխատել է որպես վարորդ, սակայն առանց բանակի տեղը չէր գտնում ու որոշ ժամանակ անց նորից վերադարձել է զինվորական կյանքին, աշխատելով կրկին որպես զորամասի վարորդ։ Հաճախ էր լինում դիրքերում, մեծ հարգանք էր վայելում բոլորի կողմից, հրամանատարից սկսած մինչև շարքային զինվոր։ Թեպետ արդեն թոշակի էր անցել, բայց դեռ չէին զորացրում, սիրով պահում էին, նա էլ սիրով ու եռանդով էր աշխատում։ Իր ծառայության ընթացքում արժանացել է մի շարք մեդալների՝ Հայաստանի Հանրապետության հայրենիքի պաշտպանության համար մեդալի, 2007 թվականին Արցախի նախագահի կողմից արիություն մեդալի, 2008 թվականի Արցախի նախագահի կողմից կրկին արիության համար մեդալի, 2012 թվականին Զինված ուժեր 20 տարի մեդալի։ Նա ծառայում էր նվիրումով և մեծ եռանդով մինչև չարաբաստիկ ապրիլյան պատերազմը։ 2016 թվական ապրիլի 2 կեսգիշերվա ժամը 4-ին նրան հապճեպ տնից կանչել են զորամաս։ Շատ շտապ պետք էր զինամթերք հասցնել մարտական դիրք։ 170 մարտական դիրքում հակառակորդի հետ թեժ մարտ էր սկսվել, և զինամթերքը վերջանալու վրա էր, ու այդ պատասխանատու պարտականությունն իր վրա էր վերցրել Հրանտ Ղարիբյանը։ Մայոր Հայկ Թորոյանի հետ շտապել էր պետք, և վաղ առավոտ
Նրանք զինամթերքով լի մեքենայով ուղևորվել են դեպի վերոհիշյալ մարտական դիրք։ Արագ տեղ հասնելու համար ընտրել են կարճ ճանապարհը, սակայն այդտեղ էր հենց այն հետախուզական մեծ դիվերսիոն խումբը, որ կտրեց նրա ու մայոր Թորոյանի կյանքի թելը։ Նրանք 1 կիլոմետր են հեռու եղել Թալիշ գյուղից։ Ցավոք, ընկել են շրջափակման մեջ, թեպետ քաջաբար պայքարել են, բայց մարտն էր անհավասար։ Փորձել են չհանձնվել, սակայն ժամը 14:00-ի սահմաններում առաջին 2 փոխհրաձգության ժամանակ Հրանտ Ղարիբյանը զոհվել է։ Նա գլխատվել է արյունարբու ոսոխի կողմից։ Զոհվել է նաև մայոր Հայկ Թորոյանը։ Փառք ու խոնարհում մեր քաջերի հիշատակին։ Մեր անձնազոհ Հրանտ Ղարիբյանը հետմահու պարգևատրվել է Արցախի նախագահի կողմից Արիության մեդալով։ Նույն մեդալով պարգևատրվել է նաև Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից, ապա պարգևատրվել է Ղարաբաղի վետերանների միության կողմից հայրենիքի պաշտպանության համար մեդալով։ Արցախի նախագահի կողմից արժանացել է նաև Մարտական ծառայություն մեդալի։ Բացի մեդալներից, մինչև 2023 թվականի Արցախի բռնազավթումը նրա անունը հավերժացնող հուշատախտակ կար Մատաղիսի դպրոցում, իսկ Թալիշում տեղադրված էր նրա անունը վառ պահող խաչքար։ Փառք մեր հզոր անվախի հիշատակին։